Աստված օրհնի ամեն մեկիդ, որ այսօր եկել եք, ընտրել եք Հիսուսին։ Գիտեք, այսօրվա իմ խոսքը նվիրաբերման մասին է։ Նվիրաբերում, surrender անգլերեն, հենց հայերեն բառը նվիրաբերում իր մեջ երկու բառ ունի՝ նվեր բերել։ Ամենամեծ նվերը Աստված մեզ տվեց Հիսուսին, երբ որ ինքը եկավ մեր մեղքերը, պատիժը, ցավը, անեծքը վերցրեց իր վրա։ Դա ամենամեծ նվերն է եղել Աստծո կողմից մարդկությանը։ Բայց ո՞րն է մարդու նվերը Աստծուն։ Ինչ նվեր կարող է մարդ տա Աստծուն։ Միակ նվերը, որ մարդ կարող է Աստծուն տա, դա իր սիրտն է, իր էությունն է։ Ամեն։ Աստված փափագում է, որ մարդ իր սիրտը տա, իր էությունը, իր կյանքը տա Աստծուն։ Գիտեք, մի պատմություն կա բոլոր 4 ավետարներում, որ գրված է մի կնոջ մասին, որ երբ Հիսուսը Փարիսեցու տանը նստած էր աշակերտների հետ, զրույց էին անում ու մի կին է ներս մտնում, ձեռքին մի լիտր նարդոսի յուղ։ Աստծո խոսքը խոսում է եւ շատ պատմության հիմքերում ասվում է, որ այս նարդոսի յուղը իրականում շատ արժեքավոր յուղ էր։ Ինքը մեծագին արժեք ուներ։ Շատ մարդիկ պետքա երկար աշխատեին, գումար վաստակեին, որ կարողանային ունենային։ Ինքը հատուկ երկրից էր արտադրվում այս յուղը եւ շատ մեծ արժեք ուներ, մարդիկ դժվարությամբ էին դա առնում։ Եվ այս կինը ներս է մտնում այդ տան մեջ նարդոսի յուղով, բացում է եւ Հիսուսին օծում ամբողջությամբ։ Իր գլխին այլեցնում, ոտքերին խոնարհվում է, սկսում է Հիսուսի ոտքերը իր մազերով լվանալ, լացել եւ լվանալ։ Ու սենց տեսարանը, որ շատ շոկային կարող է թվա այդտեղ գտնվող մարդկանց համար։ Փարիսեցիների տեսանկյունից միգուցե դա շատ անվայել եւ սխալ տեսարան է, որովհետեւ մի կին նախ այդ ժամանակներում կանայք պետքա մազերը հավաքված լինեին, առանց հարցնելու ներս է մտնում, առանց ինչ որ մեկին հարցնելու, ինչ որ մեկի կարծիքին նայելու այս տեսակ բան անում, իրանց համար դա շատ սխալ միգուցե տեսարան էր։ Աշակերտների կողմից, երբ որ նայում ենք, Աստծո խոսքը միտեղ ասում է, որ Հուդան ափսոսած շատ ասեց, այս ինչ waste ու վատնում էր այս թանկարժեք յուղի, բայց միտեղ է գրած է, որ աշակերտներն էլ ինչ որտեղ այդպես մտածեցին։ Այսինքն կողքի մարդիկ իրանք տեսան այդ արտաքին քայլը, այդ կնոջ արտաքին քայլը, որ տեսան այս ինչ կատարվեց այստեղ։ Բայց Հիսուսը այդտեղ նստած ինքը տեսավ այդ կնոջ սիրտը։ Ինքը տեսավ, որ այդ կինը այդ յուղը բերեց առանց ափսոսալու, առանց կշռելու, առանց մի կաթիլ քչացնելու, ինքը ամբողջը լցրեց Հիսուսի վրա, ամբողջովին իր սիրտը բացեց, խոնարհվեց, որտեղ ինքը խոնարհվեց, իր ոտքերը սկսեց մազերով լվանալ։ Դա մի նվիրաբերման քայլ էր, որ ես հավատում եմ այդ կինը այդ օրը տուն գնաց ու իր կյանքը ամբողջովին փոխված էր արդեն։ Շատ կարևոր է, որ մենք քրիստոնյաներս մեր յուղը, մեր սրտից այդ յուղը բերենք Աստծո վրա, ամեն, Աստծուն հանձնենք։ Առաջին նվիրաբերման քայլը դա վերստին ծնունդն է, born again անգլերեն, ճիշտ է։ Շատերդ գիտեք, այս խոսքը վերստին ծնունդը ինչքան մեծ փոփոխություն է, առաջի քայլն է դա Աստծուն մոտենալու։ Եվ այստեղ ամբիոնից, երբ որ մենք աղոթք ենք անում, ասում ենք, ովքեր որ Տեր Աստծուն չեն հանձնել իրանց կյանքերը, եկեք այս աղոթքը կրկնեք, Տեր ներիր իմ մեղքերը, ես կանչում եմ Տեր, որ լինես դու իմ կյանքի Տերն ու Փրկիչը։ Այս խոսքերը, որ մենք ասում ենք եւ դուք կրկնում եք, շատ կարեւոր է, որ դա լինի սրտանց։ Աստծո խոսքում նաեւ գրված այդ պատմության մեջ, երբ որ այդ կինը այդ յուղը լցրեց, ամբողջ տան մեջ անուշահոտ բույր տարածվեց։ Ես վստահ եմ, որ այդ տեղը ինքը իզուր գրված չի։ Աստված շատ մեծ դեր է տալի, չէ՞, անուշահոտությանը, բույրին։ 5 տակարանում, երբ որ մարդիկ զոհ էին բերում Աստծուն, զոհաբերություն էին անում, երբ որ դա սրտանց պաշտամունք էր լինում, ճիշտ զոհաբերություն Աստծո ասած ձևով էր լինում, ասում է Աստված այդ զոհի հոտը հոտոտեց, անուշաբույրը հոտոտեց եւ իրան դուր եկավ։ Եվ նույն այս կնոջ պատմության մեջ այդ անուշահոտը տարածվեց եւ Հիսուսին դա դուր եկավ։ Հիմա երբ որ մենք ի սրտե այս աղոթքն ենք անում, ասում ենք Տեր, ներիր իմ մեղքերը, ես ասում եմ դու գազ լինես իմ կյանքի Տերն ու Փրկիչը, ես ուզում եմ որ դու տնօրենես եւ առաջնորդես իմ կյանքը, երբ որ մենք չենք ափսոսում ոչինչ, ամբողջովին մեր անձերը հանձնում ենք Աստծուն, այդ ժամանակ այդ անուշահոտ բույրն է բարձրանում մեր աղոթքի միջոցով։ Ամեն։
ձեզ ուզում եմ իմ վկայությունը պատմեմ, որոշներդ գիտեք, բայց շատերն էլ չգիտեն, ես ծնվել եմ ծառայողների ընտանիքում, ծնողներս ծառայող հովիվ, ծնվել եմ հենց Սևան քաղաքում, որտեղ արդեն եկեղեցի էին իրանք բարձրացնում, ու շատ մարդիկ մտածում են, եթե երեխան ծնվում է հովիվ ծառայող ընտանիքում, ինքը ինքնըստինքյան ավտոմատ դառնում է վերստին ծնված ծառայող, մեծանում է վերստին ծնված ծառայող, բայց իրական դա այդպես չի։ Ու ես շատ մարդիկ գիտեմ, շատ երեխեք իմ ընկերուներից է գիտեմ, որ իրանք առաջ որ հոգևոր էին, իրանց ընտանիքում մեծացել էին հոգևոր, բայց իրանք ուրիշ ճանապարհ ընտրեցին։ Ինչքան էլ որ իմ ծնողները ոնց որ մեզ կրթել են գիտությունով ամեն ժամանակ սովորացրել են Հիսուսի մասին, թե գրքով, թե իրանց օրինակով, թե ծառայելով, ես տեսել եմ ինչքան անկեղծ է ծառայությունը եղել է, բայց մի պահ եկավ իմ կյանքում, երբ որ ես 17 տարեկան էի, մենք արդեն Ամերիկայում էինք ու 12-րդ դասարանում էի ես, այդ ժամանակ մենք գնում էինք ամերիկյան եկեղեցի, որտեղ կար երիտասարդական ծառայություն։ Այս երիտասարդական ծառայության ժամանակ աղոթքի եւ փառաբանության օր էր։ Ու ես աղոթք էի անում ու ես զգացի, որ Տերն իմ առաջ դրեց երկու ճանապարհ, ասեց արդեն ժամանակ եկել է, դու պետք է ընտրես որ ճանապարհով ես դու ուզում գնաս։ Գիտեք, այդ պահը մի փոքր վախենալու էր, որովհետև ես շատ ուժեղ զգացի իմ կամքի զորությունը։ Ասված ամեն մարդուն լիակատար կամք է տվել։ Ու ինքը ինձ ցույց տվեց, եթե ես ընտրեմ աշխարհի ճանապարհը, այսինքն զվարճություններ, ուրախությունը աշխարհի Աստծուց հեռու, ինքը ինձ լիովին բաց կթողնի, ինքը իմ որոշումը կհարգի ու լիովին բաց կթողնի։ Ես այդ պահին հստակ տեսա այդ երկու ճանապարհը։ Եթե գնամ աշխարհի ուղղությունով կամ գնամ Աստծո ուղղությունով։ Ու երբ որ այդ զգացողությունը եղավ, ես սկսեցի Աստծուն աղոթք անել, ասել Տեր, ես իմ անձը քեզ եմ հանձնում։ Ես ուզում եմ, որ դու լինես իմ կյանքի Տերն ու Փրկիչը։ Ու հենց այս խոսքերը ես ասում էի, իմ ներսից բարձրանում էր զղջման եւ ապաշխարության աղոթք։ Հետաքրքիր ես հոգևոր ընտանիքում մեծանալով ոչ մի մեղք կամ ինչ-որ բան տենց չի եղել, բայց երբ որ ես իմ անձը Աստծուն էի հանձնում, այդ պահին իմ ներսից գալիս էր զղջման եւ ապաշխարության աղոթք, ասում էի Տեր ների մաքրիր իմ մեղքերը, թող քո արյունը լվանա ինձ, ես ընդունում եմ Հիսուսին որպես իմ կյանքի Տերն ու Փրկիչը, ու ես որոշում եմ կայացում, որ իրան եմ հետևելու իմ կյանքի բոլոր օրերում եւ իրան եմ ծառայելու ու ես այս խոսքերն ասում եմ իմ մեջից դուրս էր գալի ու ես զգում եի այդ բանը ոնց եմ այդ յուղը լցնում հենց այդ պատմության վրա ոնց եմ այդ յուղը լցնում առանց ափսոսալու ոչ մի կաթիլ ոչ մի կշռելու առանց որևէ բան պահելու իմ սրտում ասում եի Տեր ես քեզ եմ տալի իմ կյանքը ու այդ օրը ես հստակ զգացի ոնց իմ ներսը վերստին ծնվեց ու դա իրական շատ կարևոր է կապ չունի դու քո ծնողները փոքր երեխեք կան մեր եկեղեցում կապ չունի ծնողներ հոգևոր են թե չէ ամեն մեկը որոշում ունի ու այդ որոշումը իրական շատ զորավոր բան է դու պետք է ինքդ որոշես Աստծուն հետևես եւ դու ինքդ պետք է այդ բառերը ասես որովհետեւ ես իմ կյանքում ոնց որ մինչև 17 տարեկանը միշտ հոգևոր կյանքով եմ ապրել, բայց ոչ մի անգամ այդ բերանից այդ բառերը չեմ ասել Տեր արի եղի իմ կյանքի Տերն ու Փրկիչը։ Ու երբ որ դա ասեցի, այդ իրականացավ, մարմին դարձավ իմ համար, դա ֆիզիկապես ես փոփոխություն տեսա։ Այդ օրը երբ որ ես գնացի տուն, իմ կյանքը լրիվ փոխված էր արդեն։ Ես արդեն իմ մեջ ուժեղ սով էր առաջացել Աստծո խոսքը, անընդհատ ուզում էի Աստծո խոսքը կարդալ, անընդհատ ուզում էի Աստծո հետ շփվել, աղոթք անել, շատ զորավոր է իրականում ու չանցավ մի քանի ամիս, հենց նույն տարիքում ես ջրով մկրտվեցի։ Ջրով մկրտվելը շատ կարևոր է իրականում, իմ ծնողները միշտ մեզ սովորացնում էին ջրով մկրտվելու մասին, բայց ես շատ ուրախ եմ, որ այդ պահը իրանք մեզ երբեք չեն ասել հիմա ժամանակն է գնա մկրտվի։ Այդ պահին, երբ որ ես այդ որոշումը կայացրեցի, ես ինքս ինքյան իմ հոգուս հելավ ասացի, ես գնում եմ ջրով մկրտվեմ։ Ու ջրով մկրտվեցի այդ ժամանակվանից ամբողջովին, այսպես ասած, իմ կյանքը 180 աստիճան փոխվեց, իմ ներսը։ Երբ որ եկավ արդեն համալսարանի տարիքը, գնում էի համալսարան, որոշակի բաներ էր առաջանում, շեղող բաներ, մեկ-մեկ դասերը, զբաղվածությունը ու պահիտակ թվում էր, թե այդ կրակը թուլանում է։ Պահիտակ թվում էր, թե այդ մարում է մի տեսակ, այդ խոսքը կարդալը, աղոթք անելը այն ուժեղ կրակով ու վառվող սրտով չէր։ Ու ես մտածում էի մեջ Տեր, ասում եմ, ինչ է լինում այն քրիստոնյաների հետ, ովքեր սկզբից հոգով վառվող քեզ հետևում են, բայց մի պահակալի, որ այդ կրակը կորում է, այդ կրակը թուլանում է, ինչ պետք է իրանք անեն։
Ու լինում էր ժամանակ, երբ որ մենք ընտանիքով պապաս մեզ սովորացնում էր Աստծո խոսքը ու շատ մարգարական էր լինում, շատ այդ սովորելու այդ դասերը մեզ սովորացնում էր ու ինքը մեզ մի շատ կարևոր բան սովորացրեց ու այդ օրվանից փոխեցի ես իմ մտքերը։ Ինքը ասեց, որ ամեն քրիստոնյա, ով վերստին ծնվել է, ժամանակ առ ժամանակ պետք է նվիրաբերման աղոթք քանի Աստծուն։ Պահ կա, որ ինքը ասի Տեր, ամեն բանը ես թողում եմ, ես քեզ եմ նվիրում իմ անձը։ Մենք այստեղ բոլորս հավատքով ենք, հավատում ենք, ասում, բայց կարևոր է, որ ժամանակ առ ժամանակ բերենք մեր սրտերը, որովհետև ապրելով այս աշխարհում մեր սրտի մեջ որոշակի բաներ կարող են տեղ գտնել առանց մեր իմանալու, որ հեռացնեն, թուլացնեն այդ կրակը, հանգցնեն հոգին։ Դրա համար երբ որ մենք ժամանակ առ ժամանակ գանք Աստծո առաջ, ասենք Տեր, ես իմ անձը քեզ եմ հանձնում, նաև ապաշխարության աղոթք, որովհետև նվիրաբերումը ինքը շատ կապ ունի ապաշխարելու, սրբվելու հետ։ Ամեն։ Այդ ժամանակ երբ որ մենք այդ տեսակ աղոթք ենք անում, կրակը վերադառնում է։ Որովհետև շատ վտանգավոր է, երբ որ քրիստոնյայի կրակը մարում է։ Շատ վտանգավոր, երբ որ այդ կրակը հանգի։ Այդ ժամանակ արդեն կգտնեն մարմնական բաներ կսկսեն տեղ գտնել։ Մարմնական արդեն աշխարհը ավելի ռեալ կթվա, քան հոգևոր աշխարհը։ Դու արդեն կգաս աղոթք անելու, քո համար այդ աղոթքը ռեալ չի լինի, իրական չի լինի։ Քո համար ավելի կարևոր կլինի այս մարդու հետ ինչ-որ տեղ գնալը, ինչ-որ իվենթին գնալ, մասնակցել, դա ավելի հավես ու ռեալ կլինի։ Դրա համար իրական շատ վտանգավոր է, երբ որ հոգևոր մարդու կրակը թուլանում է։ Գիտեք, երբ որ հոգևոր մարդու կրակը թուլանում է, ինքը արդեն կարող է նաև մեղքի մեջ ընկնել։ Աստծո խոսքը շատ խիստ է վերաբերվում այս թեմայով։ Ուզում եմ Հակոբոս 4-րդ գլխի 4-րդ խոսքից կարդալ, որ Հակոբոսը սա գրում է եկեղեցի գնացող վերստին ծնված քրիստոնյաներին։ Տեսեք ինչ ասում, ասում է շնացողներ, չգիտեք, որ աշխարհի սերը թշնամություն է Աստծո դեմ։ Ուրեմն ով որ կարողանա աշխարհի բարեկամ լինել, իր անձը Աստծո թշնամի կանի։ Տեսեք, այստեղ հստակ սահմանագիծ կա։ Հստակ սահմանագիծ, եթե դու Աստծուն ես հետևում, դու չես կարող աշխարհի հետ բարեկամ լինել։ Բայց երբ մարդ, քրիստոնյա մարդը աշխարհի հետ բարեկամ լինի, որտեվ տեսեք ինչ բառ ասում։ Ուրեմն ով որ կարողանա աշխարհի հետ բարեկամ լինել, դու գիտեք սա ինչ նշանակում։ Հաջորդ խոսքի մեջ է պատասխանը։ Ասում է կամ թե կարծում եք Սուրբ Գիրքը պարապտեղն է ասում, նախանձով փափագում է հոգին, որ բնակված է մեզանում։ Նախանձով փափագում է հոգին։ Աստծո հոգին է բնակված մեզանում, ամեն, ինքը մեծատառով է հոգին գրված։ Աստծո հոգին, որ բնակվում է ամեն քրիստոնյայի, վերստին ծնված քրիստոնյայի մեջ, փափագում է սրբությանն, արդարությանը։ Բայց երբ որ քրիստոնյան սկսի անարգել, արհամարել եւ բթացնել այդ փափագը, այդ արթնության այդ կրակը, երբ որ անդադ արհամարի եւ աշխարհային բաներին տեղ տա, այդ ժամանակ ասում եմ, ով որ կարողանա, այսինքն կարողանա դա արհամարել, Աստծո այդ փափագը արհամարել, այդ ժամանակ ինքը իրան աշխարհի բարեկամը անում։ Եվ ասում է իր անձն Աստծո թշնամի կանի։ Եվ շատ կարևոր է, որտեղ մենք հասկանանք, որ սա հենց քրիստոնյաների մասին է խոսքը գրվում։ Քրիստոնյաներ, ովքեր միգուցե մի ժամանակ վառվող հոգով են եղել, Աստծո համար վերստին ծնված իրանք իր խոսքն են արել, բայց մի պահ է եկե, որ իրանք հարմարվել են աշխարհին, իրանք բաց են թողել այդ նվիրաբերական աղոթքը, բաց են թողել ապաշխարության աղոթքը եւ իրանք արհամարել են այն հոգին, որ իրանք մեջ ասում էր մի արա։ Եվ տեղ է գտել աշխարհային բաները։ Հաջորդ 8-րդ խոսքը տեսնեք ինչ ասում։ Մոտեցեք Աստծուն եւ նա կմոտենա ձեզ։ Սրբեք ձեր անձերը, սրբեք ձեր ձեռքերը, ով մեղավորներ, եւ ձեր սրտերը մաքրեք, ով երկմիտներ։ Ասեք մոտեցեք Աստծուն եւ նա կմոտենա ձեզ։ Սրբեք ձեր ձեռքերը, ձեռքերը հենց ֆիզիկական ձեռքերի մասին չի խոսքը։ Սրբել մեր արտաքին վարքը, մեր գործերը, ինչ ենք մենք անում։ Եվ մյուս ասում է սրբեք ձեր մաքրեք ձեր սրտերը։ Սրտերը դա ներքին կյանքն է, մեր մտքերը, մեր մոտիվները։ Այս ամեն ասում է սրբեք եւ մյուս բառ ասում է ով երկմիտներ։ Երկմիտ հենց այս խոսքում կոնկրետ ինքը նկատի ունի կասկածի հետ։ Նկատի ունի երկու միտք, երկակի կյանք ապրող մարդու մասին է խոսքը, քրիստոնյայի մասին, ով երկակի կյանք է ապրում, ով ուզում է համ Աստծո օրհնությունը, պաշտպանություն իր ընտանիքի վրա, բայց մի կողմից չի ուզում այդ աշխարհային զվարճությունները բաց թողնել։
Աշխարհային զվարճությունների մասին հովիվը անցած անգամ խոսած դա փողասիրություն, ալկոհոլ, տարատեսակ այդ բաներն են դուք գիտեք։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք երկակի միտք չունենանք, երկմիտ չլինենք, սրբենք մեր ձեռքերը եւ մաքրենք մեր սրտերը, ամեն։ Տեսեք 9-րդ խոսքն ինչ է ասում։ Տառապեք եւ սուգ հարեք եւ լացեք, ձեր ծիծաղը թող սուգ դառնա եւ ձեր ուրախությունը տրտմություն։ 3 բառը ասում է տառապեք, սուգ հարեք եւ լացեք։ Մենք գիտենք, որ Աստծո խոսքը հիմնական ասում է ուրախացեք, ճիշտ է։ Ուրախ եղեք Աստծով, ամեն ժամանակ ասում ուրախ եղեք, հալածանքին մի նայեք, ուրախ եղեք։ Բայց այս խոսքը ստեղ ասում է տառապեք, տառապելը դա հենց ապաշխարության, դա զղջման այդ արտահայտումն է։ Տառապել սուգ հարեք եւ լացեք, որովհետեւ տառապել դա ներքին այդ զղջումն է, որ դու ներսից դու զղջում ես այդ մեղքի համար, սուգ անել եւ լացել դա արդեն արտաքին քո նաեւ քո մարմնով ես դու ապաշխարում, որովհետեւ մարդ չի կարողակի հենց այնպես վատ զգա իր համար եւ շարունակի ուրախ զվարճ մանգալ։ Ինքը պետք է իր անձով, այս տեսակը անձով ամբողջությամբ ապաշխարի։ Տեսեք, ասում է ձեր ծիծաղը թող սուգ դառնա։ Ծիծաղը գիտեք դա որն է, դա թեթևամտությունն է։ Ծիծաղը, երբ որ հոգևոր մարդը մեղքի մեջ է ապրում եւ ինքը ուշադիր անլուրջ է վերաբերվում, անլուրջ վերաբերմունք, անհոգություն եւ թեթևամտություն։ Եվ ասում է ձեր ուրախությունը տրտմություն։ Ուրախությունը գիտեք սա որն է, սա մեղքի մեջ ունեցած հաճույքն է։ Մեղքի մեջ այդ ուրախությունը ասում է տրտմություն։ Եվ խոնարեցրեք Տիրոջ առաջին եւ նա կբարձրացնի ձեզ։ Խոնարվել դա նշանակում է հրաժարվել հպարտությունից, որովհետև շատ անգամ, երբ որ մենք բերում ենք մեր անձերը նվիրաբերման Աստծո առաջ, դա մեզանից պահանջում է մեծ խոնարհություն։ Մենք հասկանում ենք, որ մենք սխալ ենք, մենք հասկանում ենք, որ մենք տարբեր բաների ենք տեղ տվել եւ գալիս ենք Տեր, ոչ թե իմ կամքը, այլ քո կամքը։ Փառք Տիրոջը։ Ու եթե դու ուզում ես Աստծուն, պետքա թողնես բոլոր այն բաները, որ կեղտոտում են քեզ։ Գիտեք 5 կտակարանում Աստված այն ժամանակ չորեքշաբթի օրն խոսացինք Մովսեսին, Հեսուին, շատ մարգարեներին ասում է ժողովրդին պատրաստեք, ասեք, որ սրբեն իրանց անձերը, նույնիսկ արտաքին ասում է լվանան, լողանան, իրանց շորերը մաքրեն լվանան, որովհետև ես վաղը գալու եմ, այցելություն եմ անելու, գալու եմ հրաշքներ գործեմ։ Եթե մենք ուզում ենք, որ մեր եկեղեցում, մեր կյանքում Աստծո այցելությունը լինի, Աստծո հրաշքները լինի, մենք պետքա սրբենք լվանանք մեր անձերը։ Եվ դա դժվար չի հոգևոր մարդու համար, որովհետև Հիսուս Քրիստոսը մեզ ուղարկել է Սուրբ Հոգուն, Հիսուս Քրիստոսով մենք ունենք իր շնորհքը, որ մեզ ամեն մարդուն տալիս է ունակություն սուրբ ապրելու։ Որովհետև այդ շնորհքը, որ ինքը տվել է, դա չի նշանակում, որ քրիստոնյան ինչ ասես կարող անի եւ գա Աստծո մոտ ասի Տեր ների։ Դա հենց շնորհքը Աստծո կողմից տված նվերը, դա նվեր ունակությունն է, որ մարդը ինքն իրանով չի կարող, բայց ինքը ասում է Տեր, ես ուզում եմ եւ Աստված այդ բան զորություն է տալի եւ ինքը սուրբ է ապրում։ Ամեն։ Դրա համար դա դժվար չի։ Ու եկեք նայենք երկրորդ մնացորդած 7-րդ գլխի 14 խոսքը։ Աստված ասում է, այս խոսքը նույնպես կարդացել ենք չորեքշաբթի հավաքույթի ժամանակ, ասում է, եթե իմ ժողովուրդը, որի վրա կանչված է իմ անունը, խոնարհվեն եւ աղոթք անեն, եւ իմ երեսը խնդրեն եւ իրենց չար ճանապարհներից ետ դառնան, այն ժամանակ ես կլսեմ երկնքից եւ կներեմ նրանց մեղքը եւ կբժշկեմ նրանց երկիրը։ Ասեք, այստեղ պայման է, եթե իմ ժողովուրդով մենք քրիստոնյաներս, ամեն, որի վրա կանչված է իմ անունը, այսինքն մենք, որ Աստծուն հավատում ենք, մեր վրա կանչված է Աստծո անունը, խոնարհվեն եւ աղոթք անեն։ Ուղղակի աղոթք չանեն, խոնարհվեն առաջինը, հենց այդ բանն եմ ուզում նաև շեշտեմ, որ խոնարհվել դա հրաժարվել հպարտությունից, հասկանալ, որ մենք Աստծո առաջ են գալիս մեղավոր ձևով եւ աղոթք անեն, աղոթքը դա անկեղծ հենց Աստծո հետ շփումն է եւ իմ երեսը խնդրեն։ Սա շատ կարեւոր է, շատ անգամ մենք մեր աղոթների ժամանակ անընդհատ ասում ենք Տեր օգնիր, թող իմ երեխեքը էս անեն, պաշտպանություն լինի, դրանք նորմալ աղոթքներ են, բայց շատ կարևոր է, որ մեր սրտի փափագը լինի Տիրոջ երեսը փնտրելը։ Առաջինը ուզել իր կամքը լինել, Տեր, ես քո երեսն եմ փնտրում եւ քո փառքն եմ ուզում։ Սա շատ կարևոր է, երբ որ կողքի ենք դնում ամեն բան,
խոնարհվում ենք եւ իր երեսն ենք փնտրում եւ չար ճանապարհներից հետ դառնան այն ժամանակ ես կլսեմ երկնքից եւ կներեմ նրանց մեղքը եւ կբժշկեմ նրանց երկիրը, կբժշկեմ նաեւ ընտանիքը, այստեղ ամեն բան մտնում է։ Ամեն։ Հիմա 3 բան է կատարվում այսպիսի նվիրաբերման արդյունքում։ Առաջի բանը դա մարդու քրիստոնյայի մոտ սկսում է խոսքի եւ աղոթքի անբաժան կյանք։ Ես ոնց իմ վկայությունից ասացի, երբ որ ես Աստծուն եկա, իմ մեջ վառվեց կրակ ու ես ամեն ժամանակ իմ մեջ հետաքրքրություն էր առաջացել, ուզում էի աղոթք անեի, շփում պահեի Աստծու հետ, ուզում էի խոսքը կարդայի ու դա շատ զորավոր է իրականում։ Եթե դա չի կատարվում մարդու հետ, եթե մարդ իր անձը նվիրաբերում է, բայց դեռ ինչ որտեղ ուրիշ բաներ ավելի շատ ժամանակ են ուրիշ բաների վրա ու զբաղմունքների վրա ավելի շատ ժամանակ է ծախսում, քան խոսքի եւ աղոթքի վրա, դա նշանակում է, որ դա իսկական դեռ այդ նվիրաբերումը չի եղել, ամբողջովին այդ յուղը չի լցրել։ Երեմիա 15:16 Քո խոսքերը գտնվեցան եւ ես կերա նրանց, եւ քո խոսքն ինձ համար սրտից ցնծություն ուրախություն եղավ, որովհետեւ քո անունը կանչված է ինձ վրա, ով Տեր զորած Աստված։ Աստծո խոսքը, երբ որ քրիստոնյան սրտանց կարդում է հոժար ձևով փափագով կարդում է, ինքը ուտում է դա։ Ուղղակի մակերեսորեն չի կարդում։ Շատ կարեւոր է, որ մենք դա գիտակցենք։ Ամեն ուղղակի հենց այնպես կարդալ որ օրը կարդացինք, այսպես ասած մտքի մեջ ասենք Տեր ես այսօր կարդացի, դա չի։ Իմաստը խոսքը կարդալու, որ մենք ուտենք դա։ Որ երբ որ դու դա ուտում ես, դա ոնց է սովորական ֆիզիկական ուտելիքը, որ ուտում ես, փոխում է, չէ՞, քո օրգանիզմը ձևափոխվում է։ Նույն ձևով է Աստծո խոսքը, երբ որ մենք դա ուտում ենք, մեր կյանքը ձևափոխվում է, նույն ձևով չի մնում։ Եվ մարդու մեջ վերադառնում է այդ փափագող հոգին։ Եթե քրիստոնյան այս Հակոբոսի մեջ որ կարդացի, եթե քրիստոնյան որոշակի բաների է տեղ տվե, որոշակի մեղքերի կամ աշխարհային բաների մեջ հանգեի, բայց վերադառնում է Աստծո առաջ, փափագում է, ասում է Տեր ես քո երեսն եմ խնդրում ների ինձ, այդ փափագող հոգին, որ մի ժամանակ ինքը արհամարել էր եւ փթացել էր, վերադառնում է իր մեջ։ Այդ սերը, այդ զորությունը եւ այդ կրակը վերադառնում է։ Հաջորդ բանը, որ կատարվում է նվիրաբերական աղոթքի արդյունքում դա եկեղեցի հաճախելու փոփոխություն է լինում։ Եթե մարդ հեշտությամբ բաց է թողնում պաշտամունքի օրերը, դա նվիրված կյանք չի։ Ինչի համար ենք մենք հեշտությամբ կարողանում որոշ իվենթների, ծնունդների, այս տեսակ բաների մեջ գնալ եւ բաց թողնել մեր պաշտամունքը։ Եկեղեցին, այո, կիրակի օրերը Միգուցե Bible study-ները, բայց եկեղեցի հիմնական այդ կիրակի օրն է, որ բոլորս հավաքում ենք պաշտենք։ Ինչի համար է դա այդպես հեշտությամբ քրիստոնյայի մոտ լինում, որովհետև դա լուրջ չի վերաբերվում։ Այդ ժամանակ հենց կարող է այդ նվիրաբերական աղոթքը ինքը հենց պետք է այստեղից սկսի։ Ասի Տեր ներիր ինձ, որ ես բաց եմ թողել։ Տեսեք, ինչ է ասում Եբրայեցիս 10:25-ը։ Եվ չթողնենք մեր իրար հետ ժողովելը, ինչպես ոմանց սովորությունն է, բայց իրար հորդորենք եւ այնքան ավելի, որքան տեսնում եք, որ օրը մոտեցել է։ Օրը մոտեցել դա վերջի ժամանակների մասին է խոսքը։ Ասում է, չթողենք իրար հետ ժողովելը, ինչպես ոմանց սովորություն է։ Երբ որ մարդ լուրջ չի վերաբերվում ժողովելուն, Աստծուն պաշտելուն կիրակի օրերը, իր մոտ սկսում է դա սովորություն դառնալ։ Կարող է մի ամիս գա, մի քանի անգամ բաց թողի կամ երկու ամսի մեջ երկու հավաքույթ գա, երկու հավաքույթ բաց թողնի։ Սա արդեն դառնում է սովորություն, սա դառնում է թեթևամտություն։ Մենք պետքա շատ ուժեղ որոշում կայացնենք, որ կիրակին դա Աստծունն է։ Ինչի համար հենց կիրակին, որովհետև այդ օրն են բոլորը գործից ազատ, այդ օրն են բոլորս կարողանում ժամ տրամադրենք։ Դրա համար ենք ասում կիրակ, ինքը հատուկ օր չի։ Բայց այս կիրակի օրը, երբ որ մենք ժողովում ենք, շատ կարևոր է, որ ամեն մեկին կողքից լիքը մարդիկ ձեզ կասեն, այսօր էսից չտեղ գնա, այս մի օրն էլ մի գնա, ես այն անգամ էլ շատ մարդկանցից լսում եմ, որ ասում են, այս օրը մի գնա, բայց կարևոր է, որ դու որոշում կայացնես, ասես, սա այս օրը իմ Աստծուն պաշտելու օրն է, ես չեմ պատրաստվում բաց թողեմ։ Ամեն, դրա համար հենց նվիրաբերությունը դա նաև այս արդյունքն է, երբ որ դու քո անձը նվիրաբերում ես Աստծուն, դու չես կարող ուղղակի այդ օրը բաց թողես գնաս ինչ որ ծնունդի։
Երբ որ դու իսկական քո սիրտը հանձնել ես Աստծուն, դու անհամբեր սպասում ես, երբ ես դու գալու Աստծուն պատվես եւ մնացած մարդկանց հետ տաճարում երգես Աստծուն։ Ու շատ նաև կարևոր է, ես այս աղոթքնել եմ անում, որ մեր եկեղեցին դա ուղղակի հայկական համայնք չի, որտեղ մենք գալիս ենք իրար հետ ծանոթանում ենք, որոշները բիզնեսներով են կիսում իրար հետ, այստեղ մենք գալիս ենք Տիրոջ երեսը փնտրելու, այստեղ մենք գալիս ենք բժշկվելու, Աստծուն փառաբանելու եւ Աստծուն երկրպագելու, հենց սա է այս եկեղեցու ամբողջ իմաստը, մարդկանց փրկության բերելու։ Եթե մեր սրտի փափագը մարդկանց փրկությունը չի, ուղղակի եկեղեցի գնանք, պետք է նվիրաբերենք մեր անձերը։ Մենք պետք է անընդհատ աղոթք անենք, ասենք Տեր, փրկիր, թող այս աթոռները լցվեն մարդկանցով, ովքեր քեզ են հանձնել իրանց սրտերը, ովքեր կապանքի մեջ են եւ հիմա ազատվել են, աշխարհի մեջ են, ոչ թե ուղղակի քրիստոնյաներ տեղից տեղ գնացող, եկեղեցուց եկեղեցի գնացող, ոչ, այլ դժոխքից մարդիկ պետք է ազատվեն։ Հայությունը մեր պետք է ազատվի դժոխքից, այդ կորուստից։ Միգուցե շատերը մի ժամանակ հավատացել են Աստծուն, բայց որոշակի պատճառներից իրանք ընկել են, թուլացել են, աշխարհ են վերադարձել։ Մեր փափագը պետք է լինի աղոթենք Տեր վերականգնի այս մարդկանց, Տեր փրկի իրանց, նորից վերադարձրու իրանց, ամեն։ Եվ երրորդ բանը, որ լինում է, կատարվում է, երբ որ մենք մեր անձերը նվիրաբերում ենք Աստծուն, այդ երբ մենք նվիրում ենք մեզ Աստծո գործն անելուն։ Այնպես չպետք է լինի, երբ մարդ տարիներով գալիս է եկեղեցի ու ոչինչ չի անում։ Խնդրում եմ դուք ձեր մեջ մի հատ մտածեք, եթե մարդիկ կան ձեր մեջ, որ 1 տարի կամ ավել արդեն եկեղեցում են եւ ոչ մի գործ չեն անում, դուք պետք է գաք Աստծո առաջ նվիրաբերման։ Եկեղեցում գոյություն ունի 3 խմբեր, մարդկանց քրիստոնյաների 3 խմբեր։ Առաջի խումբը դա այցելուներն են, visitors, այցելուներ, ուղղակի գալ գնալ։ Երկրորդ խումբը դա աշակերտներն են, disciples, եւ երրորդ խումբը արդեն դա ծառայողական, ավագական թիմն է, ministers։ Շատ մարդիկ այդ այցելու վիճակից տարիներով գալիս են եւ չեն դառնում disciples, աշակերտներ։ Շատ կարեւոր է, որ մենք քրիստոնյաներս փափագենք աշակերտ լինելուն։ Ես չեմ ասում փափագեք դեռ եսի միշտ ծառայություն, բայց փափագեք առաջին աշակերտ լինելուն։ Եթե դու մի տարի եւ ավել ստեղ գալիս ես ու դեռ քո մեջ այդ փափագը չկա աշակերտության, մենք իրականում հիմա մենք շատ հրաշալի հնարավորություն կա այս եկեղեցում, սկսելու ենք discipleship program, աշակերտների դպրոց կամ աշակերտների program, որտեղ մարդիկ, ովքեր ուզում են էլ ավելի նվիրվեն Աստծուն, բայց չգիտեն ինչից սկսեն, իրանք կգրանցվեն մեզ մոտ, Էսթերի, Արփի, Լուսի աղջիկների մոտ կգրանցվեն, ու մենք շատ սկսելու ենք իրանց հետ աշխատել։ Առաջնային այդ կարևոր խոսք բաներից ենք սկսելու ջրի մկրտությունը, շատ կարևոր, եւ Սուրբ Հոգու մկրտությունը։ Մարդիկ կարող է եկեղեցի կան տարիներով, բայց մկրտված ջրով չլինեն, կամ Սուրբ Հոգով մկրտված չլինեն։ Երբ որ Պողոս առաքյալը գնում քարոզում էր, առաջի բանը ինքը մկրտում էր իրանց ջրով, եւ երկրորդը ասում էր Սուրբ Հոգի ստացել եք Սուրբ Հոգին։ Ամեն, սա շատ կարևոր է, եթե մարդիկ եկեղեցի են գալի երկար ժամանակ, բայց ինչ որ քայլերի, ինչ որ տեսակ Աստծո գործ անելու մեջ չեն մտե, պետքա գան նվիրաբերման։ Եվ հիմա հրաշալի հնարավորություն է, ովքեր որ ուզում են էլ ավելի նվիրվեն Աստծուն, ովքեր որ որոշել են, որ Աստծուն են հետևելու, իրանց կյանքը տվել են Աստծուն, գրանցվեք, որ մենք ձեզ օգնենք, առաջ գնաք, ճեղքում ունենաք Աստծո մեջ, ամեն։ Եվ էլի վերջում մի բան եմ ուզում ասեմ, որ նվիրաբերությունը դա որոշում է։ Նվիրաբերումը ինքը էմոցիա չի, զգացմունք չի։ Եթե դու կարող ես գործից տուն գաս, հոգնած կամ ինչ-որ տեղից կամ ինչ-որ ծնունդից, չգիտեմ, այն աշխարհային ինչ-որ տեղից, որ ընդհանրապես դու զգացմունք չունես, չես ուզում աղոթք անես, մտքովդ չի անցնում։ Այդ պահին դու արի Աստծո առաջ ծնկի արի, առանց զգացմունքների նայելու ու քեզ նվիրաբերի Աստծուն, ասա Տեր, ես որոշում եմ Տեր Աստված, ես աղոթք եմ անում, ես թե հոգևոր աշխարհի առաջ, թե այս արտաքին աշխարհի առաջ ես ասում Տեր, որ ես քեզ եմ հետևելու, ու սկսի քեզ նվիրաբերել ամեն, դա զգացմունք չի, դա որոշում է։ Ու շատ կարևոր է, որ այդ որոշումը, երբ որ մենք պահում ենք, կայացնում ենք, ուժեղ կայացնենք։ Ուղղակի sense մտքի ծերով sense կիսատ չանենք, ասենք ես որոշում եմ
ծառայել Աստծուն, ես որոշում եմ Աստծո հետևից գնալ։ Կապ չունի ինչ իմ դեմը կհելնի, ինչ հալածանք իմ դեմը կհելնի, ինչ շեղող բան կհելնի, ես որոշում եմ այսօր գնալու եմ ծառայության, ես այսօր գնալու եմ ծառայության։ Կապ չունի մեկը ինձ զանգի, ասի $1 միլիոն է շահել, հենց հիմա պետք է գաս այստեղ ստանաս, չգիտեմ, այդ տեսակ բաներ։ Բայց ցավալին է, որ մարդիկ ավելի թեթև պատճառներից են բաց թողում ծառայությունը։ Դրա համար որոշում կայացրու, ինչ էլ ուզում լինի, դու ասա ես Աստծուն եմ հետևելու, ես իմ անձը նվիրաբերում եմ իր գործին, այս աշխարհում ավելի կարևոր բան չկա իմ համար։ Փառք Տիրոջը, եկեք աղոթ քանենք։ Գիտեք, Աստված այնքան շատ է սիրում մարդուն, այնքան շատ է սիրում, որ նույնիսկ հենց այս խոսքն է տալի, սրբության խոսքն է տալի, թվում է թե մեկ դժվար է հնչում կամ թվում է թե ցավոտ է, բայց դա է հենց բժշկում, դա է հենց մարդուն առողջ հոգևոր վիճակի մեջ դնում։ Մենք ուզում ենք, որ մենք հոգևոր առողջ լինենք։ Մենք մեր ֆիզիկական առողջությանը հետևում ենք, ճիշտ է, մի ցավ ունենում ենք, գնում ենք շուտ բժշկի, բայց շատ ավելի կարևոր է, որ մեր հոգին ճիշտ առողջ վիճակում լինի։ Եթե բաներ են առաջացել, մենք գանք Տեր ներիր, սրբիր մեր սրտերը։ Եթե որոշ ժամանակ դու երկակի կյանքով ես սկսել ապրել, դու քո անձը նվիրաբերի Աստծուն, ամեն։ Եկեք աղոթ քանենք, Տեր, մենք մեր անձերն ենք բերում քո առջև, Տեր ասած, ընդունիր այն յուղը, Տեր։ Մենք ի սրտե մեր անձերը քեզ ենք նվիրաբերում, Հիսուս, եւ ասում ենք, որ դու ես մեր կյանքի Տերը, եւ դու եղի մեր կյանքի Տերը։ Տեր ասված, մեր համար ավելի կարևոր բան չկա այս աշխարհում, քան քո որդու արյունը, Տեր, որ սրբել է մեզ, որ մաքրել է մեզ, Տեր, եւ մենք փափագում ենք փրկությունը ուրիշ մարդկանց համար Հիսուսի անունով։ Մենք ուղղակի չենք գալի Կիրակի օրերը այստեղ փակվում ծառայությունը, մենք ուզում ենք գնալ դուրս եւ քո արքայությունը տարածել, Տեր ասված, եւ դու դա պատրաստում ես, դու աշակերտներ ես բարձրացնում, դու ծառայողներ ես բարձրացնում, ովքեր այդ անելու են, եւ մեծ հունց կա, մեծ շատ ժողովուրդ կա, Տեր ասված, որ դու ունես իրանց համար ծրագիր, դու իրանց համար օրհնություն ունես, բայց իրանք դեռ քեզ չեն ճանաչում։ Մենք աղոթքի կամ Տեր ասած, պատրաստիր մեզ աշակերտներ, որ լինենք, քո ձեռքին գործիկ, Տեր, որ դու գործածես մեզ, Տեր ասված, այդ մարդկանց դժոխքից փրկելու համար, Հիսուս։ Եթե ձեր մեջ մարդիկ կան, որ դեռ այդ աղոթքը չեն արել, եկեք կրկնեք, բայց կարևոր է, որ ի սրտե, կամ միգուցե դու ես եկեղեցի եկել ես ինչ-որ ժամանակ, միգուցե այդ աղոթքը արել ես, քեզ նվիրաբերել ես, բայց դեռ որոշ բան պահել ես այդ աղոթքը ասելու ժամանակ։ Հիմա որոշում կայացրու, այս խոսքերը, որ ասեմ, դու կրկնի ու դու ամբողջովին քո սիրտը տուր Աստծուն, առանց որևէ բան քեզ կապելու, ամեն։ Ասա, Տեր, ես քո առջև եմ խոնարհվում, ներիր ինձ Հիսուս, թող քո սուրբ արյունը մաքրի ինձ, Տեր, ես հավատում եմ Հիսուս, որ դու խաչվել եւ հարություն ես առել, ես շնորհակալ եմ քո զոհի համար, ես հավատում եմ քո զոհի զորությանը եւ ես որոշում եմ կայացնում, որ ես քեզ եմ հետևելու իմ կյանքի բոլոր օրերին, Տեր, ես իմ անձը քեզ եմ նվիրաբերում եւ իմ սիրտը քեզ եմ հանձնում, արի իմ կյանքի մեջ, եղիր իմ կյանքի Տերն ու Փրկիչը, ես քեզ հռչակում եմ, իմ կյանքի Տերը, եւ ես որոշում եմ քո հետ կամ, ես որոշում եմ քո հետքերով կամ, Տեր, իմ ասվածին փափագն է, քեզ հաճեցնել, քո համար ապրել, եւ քո կամքը կատարել Հիսուսի անունով, ամեն, հալելույա, փառք ես Տեր, թող մեր աղոթքը Տեր ասված անուշահոտ բույրի նման բարձրանա Տեր, երկինք եւ դու օրհնիր այստեղ ամեն մարդու ով է ի սրտե այդ աղոթքը արեց Տեր ասված, ես աղոթքում եմ, որ իրանց կյանքերը նույնը չլինեն, որ իրանք գնան տուն այսօր Տեր, իրանք փոխված լինեն, որ իրանց սրտում Տեր ասած դու լինես թագավորը, ուրիշ ոչ մի բան, իրանց սրտում ոչինչ ավելի կարևոր չլինի, փառք ենք քեզ տալի Հիսուսի անունով։